Aylur, Սանդրոն էր մեր հարերը, երեխեքը տանը տակտակ նստած ինքնը հանդուչ հոլանում, բացում ես, ենք էդպես էլ մենակ մնացինք, երևի դրանից է, որ չեմ հասկանում ինչը երեխի առջև երեխի պես վազելը, այս դեղ ոչինչ, թեկուս մենակ, բայց երջանիկ ապրեցինք, ճիշտ է, ինչ եմ ասում, մենակ, մենակը հիմա ես եմ, ես, ինձ անտեր թողեցիր ու գնացիր, դու այդպիսի բանեն անում ու հանես է աղջիկ, դե հիմի նայ ինձ երկնքից ու ասա, ում եմ պետք, ում եմ պետք, ում է պետք անկնիկ մարդ, ես իմ է, ես իմ, Աշուն, էյն, բալուս, արի պեծ ոչոն, արի, ապրում եմ էլի, մի որ կուր, մի որ սոված, մի որ մաքոր, մի որ կեղտոտ, տակ ճաշի ու մի լավ բաղնիքի կարոտ, իյի, լավ է, գնացինք, արի, արի պեծոճան, արի, էրնեք են որերը, որ իրար հետան էին գնում, հետի մասուրի, դե անտարը հոչը վերացը, նույն պետնում մասուրը հիմի էլ գալի, բայց ոչ մի բան աչքս չի գալիս, Պեծոճան, մենք էլ մենձացանք, հա։ Քանի տարի ա, քանի տարի ա, մենակ է, արևան ընկեր, են որ ասում են, թե նինամուսով կնիկ ճարենք ես հացը ջուր անի, ասի մալ չաց, ես իմ շողոյի բուճախի վրա, ուրիշ վիզան չեմ բերի, հասանք մեր տուզը, այդ տարի է,
Հայկարակված, ես գիշեր երազ է իր եկել, ճահել, սիրում, ճեպ ճերմակ շորերով։ Ես էլ իպր ճահել էի, հարոնը գլուխը ստված, սկսեց է հետևից ատկալ, դու էլ գնացիր մեկ էլ, խապս տվիրու, անհետացար։ Մսիր դեռ հետևից տանելու միտք չունես, կարող է այդտեղ վերևներում ուրիշներ ճարել, ինձ գիտես հա, կգամ մտեղ էլ կթաղեմ։ Ես իմ է։ Հանակադենը թե ձերքի ճարկայնց տարքը մոտ։ Ում են պետք երկրի վրա։ Ոչ հետևից զլացող երեխա ունեմ, ոչ էլ մեր։ Մի ձիա մեր հարևան Սանդրոն տիրություն կան։ Հեշիտ քարը թափի ու ինձ տար։ Տարի։ Այդ դու ես։ Դու որտեղից գիտես ինձ ծերունի։ Քո ծնված օրից։ Ուրեմն դու ճանաչում ես ինձ։ Ես քո հորն էլ էի ճանաչում փոքրուց։ Իմ հորը։ Միթե ես քո պապին էլ եմ տեսել, ախ ինչ չարաճճի էր երեխա ժամանակ։ Դու իմ պապին տեսել ես երեխա ժամանակ։ Հա, բայց քո պապի պապը ավելի կայտար երեխա էր։ Դու իմ պապի պապին էլ ես տեսել։ Զարմանում ես դու, դեռ նրանց պապերի պապերին էլ։ Սպասիր, սպասիր, պատմիր նրանց մասին, ինչ տեսակ մարդիկ են, ինչ գիտես նրանց մասին, պատմիր ծերունի։ Ինչ տեսակ մարդիկ, դե նրանք էլ քեզ նման մարդիկ էին, այդպես քեզ նման երազներ էին երազում։ Երազներ։ Մեծ-մեծ հույսեր էին փայփայում։ Հույսեր։ Գալիս էին ոգևորված իրենց հույսերով ու ցնորքներով, և մեկ-մեկ կորցնում էին ճանապարհին։ Ոմանք շուտ էին վհատում ու բեկվում, ոմանք ավելի հանդուգն ու համար գալիս էին, մինչև մի տեղ ընկնում էին ուժասպար ու… Խեղճ պապեր… Այո, բայց ես ականատես եմ եղել և նրանց սիրային տարփանքների։ Սպասիր ծերունի։ Ձերունի, սպասիր։ Ես տեսել եմ նրանց կայտար զավակների խաղերն ու լսել եմ նրանց առաջին թոթովանքները, մասնակցել եմ նրանց խրախճանքներին, ձայնակցել եմ նրանց հաղթանակի աղաղակներին, ես պսակել եմ նրանց առաքինություններն ու մեծագործությունները։ Ով բարի ծերունի։ Հա, նրանք ինձ հետ էին, մի քիչ տեղ եկան, մեկը մի անգամ մտավ գերեզման, մյուսը նրանից մի փոքր հեռու իրան ալևոր գլուխը դրեց, որը դեռ մատաղ, որը ծերունի,
Որը սիրահար, որը ցավագար։ Քո բոլոր փաֆերն ինձ հետ են անցել ու ամեն մեկը միտեղ մնացել։ Ինչքան մեծ էս դու ծեր ունի։ Մեծ։ Աչքդ ինչ տեսնի, նրա սկիզբն եմ ես։ Միտքդ ուր հասնի, նրանից առաջ եմ ես։ Որ քարը վերցնես, տակին եմ եղել։ Ինչ մերել գտնես, այն ես եմ տարել։ Եվ դեռ այդպես արագ ես գնա։ Ես չեմ կարողանում քեզ հասնել, ծեր ունի։ Սպասիր ծերունի, սպասիր ինձ։ Արդեն քեզ էլ եմ թողնում։ Հո, դու վաղ ես ծերացել։ Եկ, եկ։ Սպասիր, սպասիր ծերունի։ Իմ ուժը, իմ եռանդը խլեցիր, ես էլ չեմ կարող։ Ugh.